Քնչական կոմիտեն մերժել է քրեական գործ հարուցել ՊՊՑ Պետ Սարգիս Սովանիսյանի դեմ, հայտնում է Արմ Լուրեևը։ Մայիսի 2-ին Բաղրամյան Պրոշյան խաչմերուկում դիմադրության շարժման ակցիայի ժամանակ Հովանիսյանը ոտքով հարվածել էր Մեդիահաբի օպերատորին, խոչընդոտել լրագրողի աշխատանքը։ Քնչական կոմիտեն կարծում է, որ հանցակազմ չկա։ Ձերը քաշի, տարեմ ձերը քաշի։ Այս պահին մեր տեսախցիկն են փորձում փակել։ Ձերը քաշի։ Ara, tu ești! Ara, tu ești!